Հայ մայրիկի պատմության ընթացքում ես թերևս չհիշեմ, թե քանի անդրադարձ եմ ունեցել երեխաների առողջությանը, սկսած նորածնային շրջանից մինչև կրտսեր դպրոցական տարիքը։ Մենք քննարկել ենք հոգեբանական, ֆիզիկական առողջությանն ու դաստիարակությանը վերաբերող հարյուրավոր թեմաներ։ Հայ մայրիկը հավատում է, որ ամուր դրված ֆիզիկական և հոգեկան առողջության հիմքերը նաև ապահով ապագայի գրավականն են։ Եվ ինչ ուրախություն էր ինձ համար հայտնաբերել համախոհների այս տիրույթում World Vision Հայաստան միջազգային բարեգործական կազմակերպությունում, որի անդամները բաց չեն թողնում ցանկացած առիթ այս թեմայով խոսելու և իրենց մտահոգությունները կիսելու համար։ 2012 թվական Երևան, Սիրահարների զբոսայգի, քաղաքացիական հասարակության օրն այս տարի առանձնահատուկ շուքով նշվեց, այնի շուրջն էր համախմբել հասարակական տարբեր կառույցներ, հիմնադրամներ ու բարեգործական կազմակերպություններ։ Տոնը, որը կոչված է բնակչության շրջանում տարածել քաղաքացիական հասարակության գաղափարն ու բոլորիս դարձնել դրա կողմն ու իրագործողը, այգի էր բերել տարիքային տարբեր խմբերի մարդկանց, ում շարքերում մեծամասնություն էին կազմում հատկապես դեռահասները, պատանիներն ու երիտասարդները։ Առանձին տաղավարով ու ծրագրով տոնին մասնակցում էր նաև World Vision Հայաստան միջազգային բարեգործական կազմակերպությունը։ Կանխատեսելի էր, որ երեխայակենտրոն այս կառույցի բարձրաձայնած խնդիրներն այս անգամ էլ լինելու են երեխաների, մասնավորապես նրանց առողջության մասին։ Այսօրվա միջոցառմանը World Vision-ը ունի միջափազանց կարևոր առաքելություն։ Դրանցից մեկն է այն, որ մենք մեր քարոզարշավի շրջանակներում քարոզում ենք և հորդորում ենք կառավարությանը մեծ ուշադրություն դարձնել երեխաների առողջության վրա, և դրա հիմնակարերից մեկը դա իհարկե մեծ ֆինանսավորումն է, ֆինանսավորման ավելացումն է, ինչպես նաև ծառայությունների հասանելիությունը։ Ինչպիսին էր, որ լինի հասարակությունը, դրա ապագան տեսակն ու ճակատագիրը տնորինելու են այսօրվա երեխաները։ Այս փաստի գիտակցումն ու երեխաների հանդեպ անթաքույց սերն է տարիներ շարունակ մղում կազմակերպության անդամներին մշակել ու զարգացնել երեխաների առողջությանն ու իրավունքներին առնչվող նախագծեր ու ծրագրեր, որոնցից շատերն ամրագրվել են պետականորեն, ու այսօր մենք խոսում ենք դրանց մասին իբրև անփոխարինելի իրողության։ Երեխայի առողջության վկայագիրը, որի հետ կապված World Vision-ը մեծ աշխատանք կատարեց, թե քարոզչական, թե ընդհանրապես աջակցություն նախարարությանը, որպեսզի ներդրումներ կատարվեն և իրականանա այդ ծրագիրը, մենք շատ-շատ լավ նվաճումներ ունենք։ Այսօր մենք ունենք շրջաններում բավականին մեծ նվազում ոչ ֆորմալ վճարումների, ինչը շատ կարևոր է, որ բժիշկն է բավարարվում, որ ինքը չի գումար ուզում ծնողից, և ծնողն է շատ բավարարված, սակայն դեռ կան խնդիրներ, որոնց շուրջ պետք է մտածել և էլ ավելի մեծ ներդրումներ անել։ Լուրջ խնդիրներ ունենք մարդկային ռեսուրսների իմաստով, եսի նկատի ունեմ շրջաններում մանկաբուժական ծառայությունների, որոնք մեղմ ասած բավականին տուժած են, և այսօր կա բավականին լուրջ քաղաքական կամք, եսի նկատում եմ նախարարության կողմից ուշադրություն դարձնել դրա վրա, և մենք ուզում ենք սա կրկին բարձրաձայնել։ Հայտնի փաստ է, մարդու և հոգեկան և ֆիզիկական առողջության հիմքերը դրվում են վաղ մանկության շրջանում։ Այդ է պատճառը, որ World Vision Հայաստան միջազգային բարեգործական կազմակերպությունն այդքան մեծ ուշադրության է արժանացնում մասնավորապես մինչև 5 տարեկան երեխաների առողջության խնդիրը։ Բժշկության հասանելիություն, համապատասխան որակներ ունեցող մասնագետներ, բարեհաճ ու որակյալ սպասարկում։ Այսօրից ակնկալում ենք, որպեսզի բոլոր շահագրգիռ կողմերը հասկանան և գնահատեն և կարողանան, փորձեն գոնե այդ ներդրումները, այդ ուշադրությունը դարձնեն երեխաներին, հասկանալով, որ հենց հիմքերը առողջության դրվում են մինչև փոքր հասակում, այսինքն 2-ից 5 տարեկան հասակում, դրանից հետո շատ դժվար է ամեն ինչ փոխել, և մեր մեծահասակների առողջության մեծ մասը կախված է այս ժամանակահատվածից։ Վերաբերված հասկացություններ մեկտեղված էին նաև World Vision-ի ներկայացրած ֆորում թատրոնի ներկայացման մեջ։ Երեխաները շատ հստակ սահմանելով լավն ու վատը, չարն ու բարին, օրինականն ու անօրինականը ներկայացրել էին առողջապահության ոլորտում փողի դերն ու հարուստ, աղքատ և բուժ անձնակազմ հարաբերությունները։ Ազիզ, բարև, ո՞նց ես, երեխե, ո՞նց է, լավ է։ Հենց դենա ցավերանը, բուժքույրին կասեմ, մի հատ կցավազրկի, եղա՞։ Այ քիրա, այս բժիշկն ինձ նորմալ բան չասավ, ի՞նչ պետք է անեմ, ի՞նչ չպետք է անեմ։
Hei, tu ce-i pet canis? Pet patria, te pet patveriți, mezi ce încați ala sau ori coțiuna, ne închițau tari pet capa? Păi ce spocțiune, menea că ne pastăm stamu. Ha, te nu mai meliet văzit țepne la ne pastați. Ești moriți, îți mi-a chișat acna. Այսօրվա մեր տարածաշրջանային գրասենյակի ներկայացված ներկայացումը հենց դա էր ներկայացնում, որ ոգեշնչում էր մարդկանց, որպեսզի իրենց առողջական իրավունքները կարողանան պաշտպանել։ Կարծում եմ, որ լավ առիթ է, որպեսզի հենց երիտասարդները փոքրուց կարողանան իրենց իրավունքները կարողանան պաշտպանել եւ հետագայում մեծահասակ ժամանակ կարողանան նույն գործունեությունը եւ նույնպիսի քաղաքացի լինելով ապրեն։ Ներկայացման հանդիսատեսն օգտվելով ֆորում թատրոն ձևաչափի ընձեռած հնարավորությունից անհրաժեշտության դեպքում ընդհատում էր ներկայացումն ու առաջարկում սյուժեի իր տարբերակը։ Հանդիսականը միակարծիք էր. Երեխաներն անկախ իրենց սոցիալական դիրքից պետք է ստանան որակյալ անշահախնդիր բուժօգնություն։ Թերևս նույն նպատակին են միտված նաև World Vision-ի ջանքերը։